Աշխարհի տարբեր երկրներից հայ աշակերտների դիմանկարները հասան Հայաստան, ստեղծելով մշակութային կապ տարբեր երկրների դպրոցականների միջև։ Սիրով և մեծ ուրախությամբ ողջունում ենք ձեզ մեր դպրոցում։ 2025-ին «Դասավանդիր հանուն Հայաստանի» կրթական հիմնադրամի թիմը, համագործակցելով ամերիկյան Memory Project-ի հետ, լուսանկարել է շուրջ 500 աշակերտ Հայաստանի 27 դպրոցում։ Այնուհետև ավելի քան 200 ավագ դպրոցի աշակերտներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ու այլ երկրներից նկարել են հայ աշակերտների դիմանկարները։ Memory Project-ի հիմնադիր Բեն Շումեքերը դասավանդիրի հետ միասին Վեդիի դպրոցում դիմանկարները հանձնեց աշակերտներին։ Նկարված նկարի հետևում ունենք լուսանկար, ով նկարել է այս նկարը։ Դու քո փաթեթի մեջ մեկը չես ունենալու, մի քանի նկար ես ունենալու և հետևում կտեսնես ձեռք, որ նա նկարել է քեզ համար, որ դու կարողանաս շփվել իր հետ։ Ձեռքդ կդնես ձեռքի վրա ու կլինի այլընտրանքային շփման ձև։ Շատ անկեղծ էմոցիաներ ստացա։ Իրականում այս նկարը տենալս ոնց որ ես հենց տեղ էլ լինեմ, ինչ ոչ մի բան չի տարբերվում, շատ նման է ու ես զարմացած եմ այդ մարդու տաղանդի վրա։ Կուզեի ես էլ ունենայի այդ մարդու տաղանդից իրականում։ Մի քանի նկարներ եմ ստացել ու ավելի շատ է հավանել եմ այս նկարը։ Իմ կարծիքով այս նկարը շատ գեղեցիկ է։ Կուզեի տեսնել այն մարդուն, ով ինձ նկարել է, ու մեծ շնորհակալություն հայտնեի, որ իրեն իր թանկագին ժամանակից նվիրել է մեզ նկարելու համար, մեզ ուրախացնելու համար ու սիրուն էմոցիաներ պարգևելու համար։ Memory Project-ը Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող հասարակական կազմակերպություն է, որի նպատակն է արվեստի միջոցով աշխարհը դարձնել ավելի բարի ու համերաշխ։ Կազմակերպությունն իր նախագիծն իրականացրել է 57 երկրում։ We spend a lot of time Մեր երկրում շատ ժամանակ է ծախսվում միտքը զարգացնելու վրա։ Ես կարծում էի, որ սա հրաշալի միջոց կլինի մեր աշակերտների սիրտը զարգացնելու համար, աշխարհի որևէ կետում երեխայի հետ կապ հաստատելու և անձնական նվեր պատրաստելու միջոցով, հույս ունենալով այդպես աշխարհը մի փոքր բարի դարձնել։ Սա էր գաղափարը 21 տարի առաջ, և այդ ժամանակից ի վեր զբաղվում ենք դրանով։ Հիմա մի վայրկյան իր հետ էլ նկար, մի վայրկյան։ Սպասեք, չշնչեք, չշնչեք։ Երեխաները երբ որ լսեցին այդ նախագծի մասին, նախ չէին պատկերացնում, որ այսքան հրաշալի ավարտ է ունենալու, քանի որ երբ որ այսօր նրանք ստացան դիմանկարները, կարծում եմ նրանք դիմանկարներ չէին զուտ, դրանց հետ ստացան նաև մի կարևոր ուղերձ, այն է քո պատմությունը կարևոր է։ Եվ ինչպես ասում են, հասկացան, որ հեռավորությունը չի կարող խանգարել միմյանց աջակցելու, օգնելու և մշտապես սատարելու, և ինչպես ասում են, բարությունը երբեք աղմուկ չի անում, բայց թողնում է անպայման իր մեծ հետքը և լինում է այնտեղ, որտեղ մարդը մարդուն տեսնում է սրտով և մշտապես ասում, որ դու կարևոր ես։ Դիմանկարները հանձնվել են ևս 8 դպրոցի, իսկ մնացած աշխատանքները հետագայում կուղարկվեն մնացած դպրոցներին։ 2, 3։